Ցայգ մարզային հեռուստաընկերության եթերում այսօր լրատվականն է, ես Լիլիթ Մուրադյանն եմ, բարև ձեզ։ Մարտի 8-ին եւ լույս 9-ի գիշերը Արցախա-ադրբեջանական սահմանին իրադրությունը հարաբերական հանգիստ է եղել։ Հակառակորդը տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է շուրջ 40 անգամ, որի ընթացքում հայ դիրքապահների ուղությամբ արձակել է ավելի քան 450 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը հիմնականում ձեռնպահ են մնացել պատասխանատվորություններից եւ շարունակել վստահորեն իրականացնել մարտական հերթապահություն։ Կառավարության այսօրվա նիստում վարչապետ Կարեն Կարապետյանն անդրադարձել է համայնքների կողմից մատուցվող ծառայությունների անարդյունավետությանը եւ նշել, բազմիցս արձանագրվել են թիմ համակարգի կարեւորությունը։ Կարեն Կարապետյանը Դավիթ Լոքյանին հանձնարարել է երկամսյա ժամկետում կազմել մշակված մեթոդաբանական նյութերի վերաբերյալ քննարկումներ համայնքների շահերը ներկայացնող հասարակական կազմակերպությունների, միջազգային եւ տեղական փորձագիտական խմբերի հետ եւ անհրաժեշտության դեպքում կազմել համապատասխան նյութեր եւ տրամադրել համայնքներին։ Հստակեցվելու է այն գետերի ցանկը, որոնց վրա արգելվելու է հեկերի կառուցումը։ Կառավարության նիստում վարչապետի առաջին հանձնարարականը վերաբերում էր հենց այս ոլորտի կարգավորմանը։ Կարեն Կարապետյանն անհանգստացած է, որ անբավարար կարգավորումների պատճառով փոքր հեկերը ներկայումս զգալի բացասական ազդեցություն են թողնում ինչպես շրջակա միջավայրի, այնպես էլ սոցիալական եւ տնտեսական երկարաժամկետ զարգացումների վրա։ Խնդիրը համակարգելու համար վարչապետը հանձնարարական տվեց բնապահպանության նախարարին։ Սահմանել փոքր հեկերի կառուցման եւ շահագործման համար շրջակա միջավայրի վրա ազդեցություն գնահատման հստակ չափորոշիչներ։ Երկրորդ, վերանայել բնապահպանական թուղթի վերաբերյալ ՀՀ կառավարության 30 հունիսի 2011 թվականի համար 927N որոշումը, հաշվի առնելով գետերի սնուցման եւ սեզոնային առանձնահատկությունները եւ թուղթի խախտման համար պատասխանատվության տեսակները։ Վարչապետի հաջորդ հանձնարարականն ուղղված էր տարածքային կառավարման ու զարգացման նախարարին։ Այստեղ էլ խնդիրը համայնք մասնավոր հատված համագործակցության նվազմանն է վերաբերում։ Համայնքներում դեռևս չի կիրառվում ծառայությունների մատուցման համար լավագույն գործընկերներին ընտրելու մրցակցային գործելավոճը։ Համայնքների կողմից մատուցվող ծառայությունների որակը դեռևս բավարար չէ։ Նվազ է համայնք մասնավոր հատված համագործակցությունը։ Երկու ամսյա ժամկետում կազմակերպել մշակված մեթոդաբանական նյութերի վերաբերյալ քննարկումները համայնքների շահերը ներկայացնող հասարակական կազմակերպությունների, միջազգային եւ տեղական փորձագիտական խմբերի հետ եւ անհրաժեշտության դեպքում լրամշակել համապատասխան նյութերը եւ տրամադրել համայնքներին։ Միաժամանակ նախարարության եւ մարզպետարանի միջոցով խստորեն վերահսկելով դրանց գործնականում իրացումը։ Մենք մեթոդաբանությունը տվել ենք, հիմա երկու ամսյա ժամկետում ինտենսիվ պետք է աշխատենք, որպեսզի այնտեղից կարողանանք իրավական պրոդուկտ ստանալ։ Կառավարությունը հաստատեց նաև պարտադիր սպանդանոցային մորթի կիրառման ոլորտներին եւ ժամանակացույցին անցնելու մասին որոշման նախագիծը։ Այսպիսով, սահմանվեց 2017 թվականից սկսած ՄՍ-ի իրացման եւ գնման գործընթացում պարտադիր սպանդանոցային մորթի փուլային անցում մինչեւ 2021 թվականն ամբողջովին սպանդանոցային մորթի։ Նախատեսվում է պլանային աշխատանքներ, բացի նաեւ որ ամսաթիվը ֆիքսում են բոլոր շահագրգիռ նորից հենց ոլորտում գտնվող սուբյեկտների հետ բացատրական գովազդային աշխատանքներ եւ ներգրավել նաեւ ներդրումներ նոր սպանդանոցների կառուցման։ Մաքսիմալ հետևողական պետք կանենք, նաեւ այնպես որ բիզնեսի համար խոչընդոտ չլինի, բայց նաեւ բիզնեսի ցանկությունները, եթե անդրադառնալ են դրանել։ Հա, միանշանակ աշխատանքը արվելու սանդեհանցական ծառայության կողմից պայմանավորվեցին։ Կառավարության հաջորդ որոշմամբ Հայաստանում զինվորականների թոշակները կվճարվեն նաև արտերկրում բուժվելու դեպքում։ Մարտական առաջադրանք կատարելիս վիրավորված եւ արտերկրում բուժում ստացող զինծառայողների թոշակը կվճարվեն լիազորագրով։ Տեղամասային ընտրական հանձնաժողովներն արդեն ձևավորվել են։ Հանձնաժողովների անդամներից 6-ին առաջադրում են ազգային ժողովի խումբ խմբակցությունները, իսկ երկուական թեկնածու են ներկայացնում տարածքային ընտրական հանձնաժողովները։ Թիվ 11 ընտրատարածքի տարածքային ընտրական հանձնաժողովներում վերջին շտկումներն են տեղի ունենում։ Ձևավորման փուլում են տեղամասային ընտրական հանձնաժողովները։ Թիվ 32 տարածքային ընտրական հանձնաժողովի նախագահը հանձնաժողովի անդամներից պահանջում է զգոնություն, աչալրջություն, ընտրատեղամասային հանձնաժողովների նկատմամբ խիստ վերահսկողություն։ Մենում է տեղամասային ընտրական հանձնաժողովի նախագահներին զգուշացնել նոր անսեն կորձ։
Ընդրատեղամասային հանձնաժողովների անդամներից 6-ին ներկայացրել են ազգային ժողովի խումբ խմբակցությունները։ Երկուական թեկնածու էլ առաջադրել են տարածքային ընտրական հանձնաժողովները։ Նախագահի ու քարտուղարի պաշտոնները ներկայացված թեկնածուներից կնշանակվի կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից։ Այո, ներկայացնում են, ուրեմն ասեմ, հանրապետական կուսակցությունը, ներկայացնելու է Պարգավաճ Հայաստանը, Հոյիտան, հայկական վերացնունդը։ Եվ ներկայացնելու է նաև ՀԱԿ-ը ու ժառանգությունը։ Որպես թափուրտերը լրացնում են հրատարակային դրական հանձնաժողովի անդամները բացի նախագահից։ Մենք պարագայում բացի ինձանից հրատարակային դրական հանձնաժողովի 6 անդամները առաջադրում են մարդկանց վիճակագրությունը տեղի ունենում, եթե մի տեղի վրա 2-3 կրկնվում է, վիճակագրությունը տեղի ունենում ու լրացնում է հրատարակային դրական հանձնաժողովի անդամները։ Քվյարկության կարգն ու ձևաչափը տարբերվում է նախորդներից, ասում են մի փոքր բարդ կլինի, բայց բարդությունը կհաղթահարվի, եթե քաղաքացիները իրազեկ լինեն։ Տեղամասային հանձնաժողովների անդամներն էլ համապատասխան տեղեկատվությունը բարեհամբույր փոխանցեն ընտրողներին։ Մենք էլ երևի ցուցում կդանք ընտրական հանձնաժողովի ընդրա տեղամասի հանձնաժողովի բոլոր անդամներին, որբիսի քվյաթեշտիկը վերցնելուց, կտրոնը վերցնելուց, ծրարը վերցնելուց ամեկ առանցին բացադրություններ տան։ 10-12 ամսը սերտիֆիկատ են ստացել, բացի դրանից է ամսու 12-ին տարածքային դրական հանձնաժողովների համար 10-13 կազմակերպում։ Երբ արդեն հանձնաժողովը ձևավորված, դրանց համար 10-13-ը դրվում է կազմակերպում, որ մարդիկ ծառայության տեխնիկական սարքերին, որովհետև բոլորը պարտադիր են տիրապետել այդ տեխնիկական սարքին։ Յուրաքանչյուր ընտրատեղամասում մեկական էլեկտրոնային սարք կախված ընտրողների թվից, հնարավոր է նաև երկրորդը լինի։ Մատնահետքը վերցնելուց ու կանաչ ազդանշանից հետո ընտրատեղամասը պատրաստ է հյուրընկալել քաղաքացիական պարտքը կատարողին։ Մասնագետը փաստաթղթի տվյալները կներմուծի սարքավորման մեջ, էկրանին կպատկերվեն քո տվյալները։ Մասնագետի հրահանգով աջ ձեռքիդ ցուցամատը սեղմած պահիր սարքի սկանավորող պատուհանին։ Սարքավորումը կտպի քո կտրոնը։ Մասնագետը կտրոնը և անձահաստատող փաստաթուղթը կհանձնի քեզ։ Նախորդներից տարբերվող ընտրություններն այս անգամ կանցնեն առանց էական խախտումների։ Հնարավորինս բացառված են բոլոր տեսակի ինտրախախտումները, համենայն դեպս այսպես են վստահեցնում ոլորտի պատասխանատուները։ Մենք նույնպես պետք է լինենք ընտրատեղամասերում, արդեն բաժանված է մեր ընտրական տարածքի հանձնաժողովի անդամների միջև յուրաքանչյուրիս 45 տեղամասը, ուրեմն 7 հոգու եթե բաժանենք 45-ը, մոտ կլինի 6-7 տեղամաս։ Մենք այցելելու ենք տեղամասերը, այնտեղ արդեն առանցին տեղամասերում արդեն տեղադրվելու են նաև նկարահանող սարքավորումներ, թե դա որտեղ պետք է տեղադրվի, որից հետո նայելու ենք, ուսումնասիրելու ենք ընդրատեղամասերը։ Տեղամասային ընտրական հանձնաժողովները կազմված են առաջին նիստը տեղի կունենա մարտի 11-ին ժամը 12-ին։ Ալլա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։ Նախընտրական քարոզարշավի շրջանակներում ազգային ժողովի ընտրություններին մասնակցող 9 քաղաքական ուժի ներկայացուցիչների մասնակցությամբ Սախարովի անվան մարդու իրավունքների պաշտպանության կենտրոնի Շիրակի մարզային գրասենյակում տեղի է ունեցել հանդիպում քննարկում։ Տարածքային վարկանիշային ցուցակով պատգամավորի թեկնածուները ներկայացրել են իրենց նախընտրական ծրագրերը, առանձնացրել հատկապես Շիրակի մարզին և Գյումրուն առնչվող կետերը։ Օրոդաշինքն իր նախընտրական ծրագրում հատկապես կարևորում է Գյումրու անոթևանների հետ կապված խնդիրը, ասում է Դաշինքի վարկանիշային ցուցակով առաջադրված պատգամավորի թեկնածու Հովանես Ասոյանը։ Նա միաժամանակ ավելացրեց, որ քաղաքում տնտեսական աճ գրանցելու համար նախևառաջ հարկավոր է գրավիչ դաշտ ստեղծել ներդրողների համար։ Առաջարկում ենք նախ եւ առաջ ընդրությունների միջոցով հասնել իշխանափոխության, ստեղծել վստահելի միջավայր օդար երկրյա ներդրողների համար, որոնց միջոցով էլ հնարավորություն կստեղծվի լուծել անօտևանության խնդիրը։ Այս իշխանությունը պետք է փոխվի, որովհետև իրենք անօրինական են, ժողովրդի կողմից ընտրված չեն եւ փոխանակ իրենց
մեղքերի համար պատասխան տան, իրենք փորձում են նորից վերարտադրվել, մնալ եւ շարունակել այս երկիրը կորցան։ Ուրեմն ուրիշ ճանապարհ չկա, իրենց պետք է փոխվի։ Հայ հեղափոխական դաշնակցություն կուսակցության տարածքային ցուցակով առաջադրված падգամավորի տեխնացու Հակոբ Մատիլյանն էլ գտնում է, որ ամեն մարդ իր տունն իր ձեռքով կարող է կառուցել։ Ըստ տեխնացուի, մարզում առաջնային խնդիրը շարունակում մնալ քաղաքացիների զբաղվածության խնդիրը։ Մարդ աշխատող մարդ է, այս զբաղվածությունն է։ Եկամուտ ունենա, կարծում նաև ինքնին միջոցները վեր կտնագարան կառուցի, մենք տարիներով, տարերով շարունակ մեր ժողովուրդը չել սпасել, որևէ մեկ իր համար կտնագարան կառուցի։ Ուղղակի զբաղվածության խնդրի լուծում է։ Ազատ դեմոկրատների տարածքային ցուցակում ընդգրկված Արթուր Պողոսյանն էլ հորդորում է չխափել ընտրողներին, քանի որ ժողովրդին հարկավոր է ոչ թե աշխատատեղ, այլ դրանք ստեղծելու հնարավորություն։ Դա հերիք է խափենք ժողովրդին, մենք ոչ մի աշխատատեղ չի ստեղծում։ Նա հնարավորություն պետք է ստեղծի աշխատատեղեր ստեղծել մարդկանց։ Այդ հնարավորությունը հետևյալն է, ուրեմն կոնկրետ պետք է վերականգնել, ուրեմն միկրոբիզնեսը և պետք է գյուղացիական տնտեսության տալ նոր իրավական կարգավիճը։ Ելքդաշինքի նախընտրական ծրագրում էլ մեծ դեր է հատկացված գերատեսչությունների գտնվելու վայրի վերաբերյալ ապակենտրոնացմանը, ասել է, թե հարկավոր է բեռնաթափել մայրաքաղաքը։ Սա երկու խնդիր է լուծում միանգամից։ Առաջին հերթին մենք փորձում ենք դրանով բեռնաթափել Երևան քաղաքը, իսկ Երևանի ներկենտրոնացումը ազգային անվտանգության լուրջ սպառնալիք է այսօր, իմ կարծիքով շատերը կհամաձայնվեն, եւ երկրորդ հերթին զարկենք տալիս այսպես ծայրամասային շրջանների զարգացմանը։ Այսինքն Գյումրու խնդիրների, Գյումրու հարցերին վերաբերյալ խնդիրները պետք է լուծվեն Գյումրի քաղաքում եւ ոչ միայն Գյումրի քաղաքի վերաբերյալ խնդիրները, այսինքն սպորտային քաղաքականությունը կարելի է իրականացնել Գյումրի քաղաքում, մշակութային քաղաքականությունը կարելի է իրականացնել Գյումրի քաղաքում եւ այսպես շարունակ։ Խաղաղություն, հաշտություն, սա է ՀԱԿ եւ ՀԺԿ Դաշինքի որդեգրած սկզբունքը։ Առանց այս երկու գաղափարների հնարավոր չէ իրագործել եւ ոչ մի ծրագիր, գտնում է Դաշինքի ներկայացուցիչը։ Այս բոլոր խոսակցությունները, մեր բոլոր մտահոգությունները, մեր բոլոր խոսքերը կհետևածվի միայն հարցի լուծումը, սոցիալ-տնտեսական։ Այս ցանը իրավիճակի, թե Գյումրիում, թե Շիրակի մարզում, թե ամբողջ Հայաստանում միայն մի պատասխան ունի՝ խաղաղության գրավականը, խաղաղության երաշխիքն է կարևոր մեր բոլորիս համար։ Քաղաքական ուժերի մեկը մյուսից այնքան էլ չտարբերվող նախընտրական ծրագրերում հիմնական դրույթը մնում է երկրում փոփոխություն կատարելը՝ խաղաղասիրական մոտեցումներով առանց թշնամանքի ու հակակրանքի։ Ալլա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։ Դաշնակցությունը կողմը եղել ռեյտինգային ընտրակարգին ամբողջ երկրի մասշտաբով եւ ոչ տարածքային ցուցակներով, որը եղել է կոմպրոմիսային տարբերակ համամասնական ընտրակարգի անցնելու ճանապարհին, այս մասին ասել է Արծվիկ Մինասյանը։ Նա ասել է նաեւ, որ երկու շաբթի օրվանից կգտնվի արձակուրդում եւ ակտիվորեն կզբաղվի քարոզչությամբ, որի ընթացքում էլ արդեն կպատասխանի իր եւ կուսակցության շանսերի մասին հարցերին։ Փորձում եք չհիշել հայ հեղափոխական դաշնակցության պնդումներն ու առաջարկները։ Ռեյտինգային քվեարկության մենք առաջին հերթին կողմ ենք եղել ամբողջ հանրապետությունով մեկ քվեարկվող տեխնացուների համար։ Տարածքային ցուցակներով առաջադրումը եղել այն կոմպրոմիսը, որպեսզի կառավարման խորհրդարանական համակարգը եւ համամասնական համակարգը դրվի։ Անշուշտ հնարավոր է, որ ընթացքում առաջանան որոշակի դժվարություններ, խնդիրներ տարածքային ցուցակներում քվեարկության անձնավորվածության հետ կապված, բայց բոլորը պետք է գիտակցեն, մեր քաղաքացիների եւ մեր պարտքն է դա, որ բոլորին պետք է բացատրենք, ներկայացնենք, որ անձին ընտրելով ընտրում ենք այն քաղաքական ուժին, որը պետք է ձևավորի իշխանություն, կամ որը պետք է ներկայացված լինի պարլամենտում, իսկ պարլամենտային միակ բարձրագույն իշխանության մարմինն է, որը իրականացնելու է երկրում 5 տարիների կառավարումը։ Ես կարծիքին չեմ, այլ բան, որ մենք մաքսիմալ եւ նաեւ դուք էլ պետք է մեզ օգնեք, բացատրենք, ներկայացնենք առանձնահատկությունները, ներկությունները։ Գիտակցության մասով ես կասկած չունեմ, որ եթե ճիշտ ներկայացվի, մանրամասն ներկայացվի, հետևողականորեն ներկայացվի մեր քաղաքացիները։ Ես գիտեք ինչ, ցանկացած ընտրախախտում անկարգ նրանից դա ընտրակաշարքով կլինի, թե ընտրողի նկատմամբ, նրա կամքի արտահայտման նկատմամբ որևէ չհիմնավորված կամ
այսպես, ոչ համաչափ միջամտության արդյունքում ճնշում կդիտարկվի, հա բոլորը պետք է բոլորովս դեմ արտահայտվենք։ Անկախ նրանից, դա իրականացվում է իշխող քաղաքական ուժի, նրա հետ համագործակցող քաղաքական ուժի կամ նույնիսկ առանձին դեպքերում ընդդիմադիր քաղաքական ուժերի մասնակցությամբ, թե ոչ։ Անկամ նույնիսկ կարող է պարզ քաղաքացիների կողմից դրանք լինեն։ Այս կամ այն նկատառումներից ելնելով, ես կարծում եմ, որպես համընդհանուր երևույթ, մենք պետք է այս բացասական երևույթին դեմ արտահայտվենք և փորձենք մեր բոլորս, մեր բոլոր ջանքերը գործադրել, որպեսզի հնարավորինս նվազեցնենք, իսկ բնականաբար ցանկալի է վերացնել այդպիսի դրսևորումները։ Այնպես որ սա բոլորիս քայլերն են, գործողություններն են, որ պետք է բերենք այն վիճակին, որ ավելի ժողովրդավար, ավելի ընտրողների կամքը, բացարձակ մեծամասնության կամքը լիարժեք արտահայտող պատկեր մենք ունենք։ Այսօր Հոյիդան Գեղարքունիքի մարզի Գեղամավան գյուղում հանդիպում է ունեցել ընտրողների հետ։ Հոյիդա Գերագույն մարմնի ներկայացուցիչ Աղվան Վարդանյանը նշել է, որ ճակատագրական ընտրություն ենք անելու։ Ընտրություն կատարելը մի ձև ունի, համեմատությունն է։ Մենք հանգիստ խղճով ճակատներս բաց կարող ենք ասել, որ դաշնակցությունն իր 100-ամյա փորձառության ընթացքում երբեք իր տեսակետներից, սկզբունքներից, իր համոզումներից, իր ազգային սոցիալական նպատակներից չի շեղվել։ Մենք ուրիշ կուսակցությունների պես այսօր չենք հայտարարել մի բան, իսկ հաջորդ օրն ասել հակառակը, մի օր հետո էլ արդարացել, թե այն ժամանակ այդպիսի բան մենք չենք ասել։ Ասել է նա ապահավելել, մեր կուսակցությունն ի սկզբանե ինչ խնդիրներ դրել է իր առջև, հետևողականորեն, համառորեն աշխատանքով փորձել է հասնել դրանց լուծմանը։ Արմավիր քաղաքում այսօր Ծառուկյան դաշինքի հանրահավաքի ժամանակ դաշինքի ցուցակը գլխավորող Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանը կոչ է արել ներկաներին հավատալ այն մարդուն, այն կառույցին, ով իրականում գործ է արել, ով ժողովրդի մասին մտածել ու մտածում է։ Պետք է հնարավորություն տրվի ժողովրդի մեջ կնուղղելու, որ ժպիտ գա դեմքին։ Բարեգործությամբ տնտեսության չես զարգացնի, տնտեսություն չես պահի։ Ես էլ ձեզ եմ սիրում, դրա համար ուզում եմ միշտ օգտակար լինել, իր ելույթում ասել է Ծառուկյանը։ Մեր ընկերները մինչև մոտենալ ասում են, պարոն Ծառուկյան, հանկարծ հետ չկանգնես, ձելի ժողովուրդ, Ծառուկյանը, ներողություն, ես հետ չեմ կանգնել, 2015 թվականին ձելի ժողովուրդ, հեղափոխություն էր, այո ձեր վստահությունը անվերապահ, կանգնած են կողքս, հարյունա թափելու, պատասխանատվությունը իմ վրա իմ խղճի առաջա լինելու, ես ասել եմ իմ թիմակիցներին մի կպեք, ժողովրդից արյուն չթափի, ես պատրաստ եմ պատասխան տալու, եկեք ստուգեք, ինչ ուզում եք արեք, հարց չկա, բայց ես չեմ ուզեցել, որևիցե մեկիդ մատը փուշ մտներ, եթե ես այդ մարդը լինեի, ուրեմն կասեի առաջ ժողովուրդ, բայց ես ասեմ ոչ, ես մեղքի տակ պետք է չմտնեմ, իմ ժողովրդի մատից պետք է արյուն չթափի, այսօր ընտրություն է, դա արդեն հեղափոխություն չի, ոչ մեկին մի լսեք, ծանոթ, բարեկամ, պատգամավոր կամ նյուզման մարսպետ լինի, պատգամավոր լինի, նախարար լինի, իրենց պաշտոնին մնալու համար, այլ դուք հավատացեք այն մարդուն, այն կառույցին, ով իրական կյանքում գործ արել, ով ժողովրդի մասին մտածել է և այսօր էլ մտածում է, գնացեք ընտրության, ձեր ձայնը տվեք այդ կառույցին, ում դուք հավատում եք և պահանջեք, այնպես որ եթե չանեք, մեղավորը դուք եք։ Օրո դաշինքի պատգամավորի թեկնածու ժառանգություն կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանը վստահ է, որ օրո դաշինքը խորհրդարանում ներկայացված է լինելու մեծ ձայներով։ Լրագրողների հետ հանդիպմանը Օհանյան, Ռաֆի Օսկանյան դաշինքի թեկնածուներ Արմեն Մարտիրոսյանը, Ստեփան Մարկարյանն ու Էլինար Վարդանյանը խոսել են քարոզարշավի ընթացքի և իրենց ծրագրերի առանձնահատկության մասին։ Մենք առաջարկում ենք ծրագիր, որով ամենօրյա ռեժիմով հասարակությունը զգալու է երկրում փոփոխությունները եւ վստահաբար հայտարարում ենք, մեկ տարվա ընթացքում երկիրը լուրջ փոխվելու է, եթե մենք ունենանք այն լծակները, որով պետք է իրականացնենք այդ ծրագիրը։ Այդ ծրագրում սոցիալական ցանկացած խավ ինքը իրեն տեսնում է, ամեն մեկի համար կա իրեն վերաբերող մաս եւ իր խնդիրները լուծող առաջարկ։ Արդարության պակասը նաև Երևանում է և ահա համատարած արդարության բացակայությունն է, որ պատճառ է դառնում նաև արտագաղթի։ Բազմաթիվ այսպես հարցումներ ցույց են տվել, որ առանձին դեպքերում մարդիկ Հայաստանից հեռանում են հենց արդարության պակասի պատճառով։ Հետևաբար մեր հասարակությանը պետք է
տալ հնարավորություն, տալ ազատություն ապրելու, արարելու և գործելու։ Այսօր այդ ազատությունից հասարակությունը զրկված է։ Ես իմ կողմից պետք է կարևորեմ որպես հայ մայր, հայ կին, ուրեմն դեմոգրաֆիկ խնդիրներին ուղված դրույթները, որոնք վերաբերում են միանվագ նպաստներին և որոնք հնարավորություն են տալու ընտանիքներին, ուրեմն երեխայի ծնունդից հետո նպաստների միջոցով գոնե մասամբ լուծել այն խնդիրները, որոնք ունենում են ընտանիքները։ Որպեսզի մենք հետագայում Ծառուկյան Դաշինքի հետ համագործակցության գնանք, նշանակում ենք առնվազն խորհրդարանում պետք է լինենք, որ Դաշինքի հետ Ծառուկյան համագործակցության գնանք։ Նույնիսկ այդ պարագայում տրամաբանությունը չի բռնում։ Դա մար Օհանյան, Ռաֆի, Օսկանյան Դաշինքը խորհրդարանում ոչ միայն լինելու, այլ շատ մեծ կարծում եմ ներկայություն կունենա, ներկայանալի ներկայություն կունենա։ Մեր ձգտում եմ, որ հնարավորինս, եթե կարողանանք այդ Աշճանի քարոզարշավ իրականացնել և մեր քաղաքացիներն էլ ակտիվանան, տեսնեմ, որ իսկապես մեր Դաշինքը չասեմ միակ է, բայց ամենաիրական Դաշինքներից մեկն է կամ Դաշինքն է, որպեսզի այդ բարեփոխումներն իրականացնի, մենք մեծամասնություններ կունենանք։ Խաղաղության ծրագիրը տոկոսներով ու մանդատով չի հաշվվում։ Թերթկետեյեմի հետ զրույցում ասել է ՀԱԿ փոխնախագահ, ՀԱԿ խմբակցության քարտուղար Արամ Մանուկյանը, պատասխանելով հարցին, թե քանի տոկոս ձայն է ակնկալում ստանալ հայ ազգային կոնգրեսը, մասնակցելով խորհրդարանական ընտրություններին. Մենք երջանիկ կլինենք, որ բոլոր քաղաքական ուժերը միանան սրան։ Մենք էլ պարլամենտ չմտնենք, բայց հասնենք խաղաղության, ասել է Մանուկյանը։ Երանի եւ դուք եւ մեր ժողովուրդը եւ քուսակցությունները խնդրին չմոտենան մեխանիկական։ Մենք մի ծրագիր ենք ներկայացրել, որը ոչ տոկոսով է հաշվում, ոչ մանդատով է հաշվում, ոչ որի մեջ կա հաղթանակու պարտություն։ Ինձ թվում է դուք չեք զգում, ինձ թվում է մեր հասարակություն դեռևս չի զգում այն կարևորությունը, այն վտանգավորությունը, այն անհրաժեշտությունը, որ մենք հրապարակենք իջեցրել խաղաղության ծրագիրը, խաղաղության անհրաժեշտություն։ Եվ որև մեկը թող չփորձի այդ խաղաղության ծրագիրը, թե ինչպես ժողովրդի մոտ ինչպես են դուն, դա տոկոսի վերաձև, սխալ մոտեցում է։ Մենք կհավաքենք այնքան, ինչքան ժողովրդը կզգա խաղաղության անհրաժեշտություն, և դա ամենևին ցուցիչ չէ պարլամենտի դեպուտատներ այդքան ունենալու։ Մեր մոտ խնդիրը հետևյալն է. Եթե մեր հասարակությունը պատրաստ է 20 տարվա այս ընդմիջումից հետո խաղաղության գնալ, մենք կարծում ենք դա հաջողություն է։ Ինչքան բարձր կլինի, ուրեմն իշխանությունները պարտավոր են ընդառաջ գնալ այդ ծրագիր իրականացնելու։ Ընդ որում կարևոր չի ով է լինելու այդ իշխանությունը, որովհետև խաղաղությունը, այսպես ասեմ, համազգային արժեք է, ոչ թե իշխանության պրիորիտետ է կամ որևէ քաղաքական ուժի։ Պատգամավոր Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ ԵԼԿ Դաշինքը քարոզչություն է իրականացրել Երևանի թիվ 3 ընտրատարածքն ընդգրկող Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում։ Մենք եկել ենք ձեզ ասելու, որ առաջիկա ընտրություններում դուք կարող եք Հայաստանը համակաց հուսահատության պատնեշը ճեղքելու որոշում կայացնել, հայտարարել է Փաշինյանը։ Այս անգամ ԵԼԿ Դաշինքի երրորդ համարը հանդիսացող Փաշինյանն իրենց հնարավորությունները Մալաթիայում գնահատել չի ցանկացել։ Ոչ թե շանսը մերն է, այլ ժողովրդին է, ժողովուրդը թող որոշի, ինքը ուզում է օգտվել այդ շանսից, թե չէ։ Կկայացնեն որոշում, մենք այդ որոշումը կդարձնենք իրականություն։ Չեն կայացնի որոշում, ուրեմն պետք է իրենք ապրեն այն իրավիճակի հետ, որի ձևավորմանը իրենք ուղղակի կամ անուղղակի քվե են տվել։ Սիրելի հայրենակիցներ, խոսում է ազգային ժողովի պատգամավոր Նիկոլ Փաշինյանը։ Մենք ԵԼԿ Դաշինքի քաղաքական թիմի ներկայացուցիչներն ենք։ ԵԼԿ Դաշինքը խորհրդարանական ընտրություններին մասնակցում է համար 1 քվեաթերթիկով և ձևավորվել է Լուսավոր Հայաստան քաղաքացիական պայմանագիր հանրապետություն կուսակցությունների մեկտեղման արդյունքում։ Սիրելի հայրենակիցներ, մենք եկել ենք ձեզ ասելու, որ առաջիկա ընտրություններում դուք կարող եք Հայաստանը համակաց հուսահատության պատնեշը ճեղքելու որոշում կայացնել։ Առաջիկա ընտրություններին մարտի 2-ին գնացեք ընտրական տեղամասեր և քվեարկեք ԵԼԿ Դաշինքի օգտին վերցնելով թիվ 1 քվեաթերթիկը, որի առաջին էջին դրված է Էդմոն Մարուկյան, Արամ Սարգսյան, Նիկոլ Փաշինյան։
մեր քարոզարշավի ընթացքում մենք ձեզ ենք բաժանում մեր նախընտրական ծրագրի սեղմագրերը, որպեսզի դուք ավելի առարկայական պատկերացնեք, թե ինչ ելք ենք առաջարկում և ինչպես։ Ապրիլի 2-ին քվեարկեք մեր օգտին և մի հուսահատվեք, որովհետև ելք կա։ Ելք կա։ Ելք կա։ Ելք կա։ Ելք կա։ Ելք կա։ Հայաստանի կոմունիստական կուսակցության անդամները հանդիպումներ են ունեցել Արարատի մարզում։ Վեդի քաղաքում նրանք հանդիպել են քաղաքացիների հետ, այնտեղ կոմունիստները ներկայացրել են իրենց նախընտրական ծրագիրը, խոսել երկրում ծառացած խնդիրների մասին ու առաջարկել երկրի զարգացման իրենց տեսլականը։ Նրանք հանդես են գալիս հայրենիք, աշխատանք, սոցիալիզմ կարգախոսով, առաջարկելով մի քանի մոտեցումներ. աշխատանք, արժանավայել աշխատավարձ, անվճար կրթություն, բնակարանային անվտանգություն, որոնք են այն գաղափարները, որ մենք ցանկանում ենք մատուցել մեր ժողովրդին, առաջին հերթին հանրապետությունում ստեղծել սոցիալական արդարության հասարակարգ։ Ինչ է նշանակում սոցիալական արդարություն։ Նշանակում է, որ մարդը պետք է ունենա երաշխավորված աշխատանք, աշխատելու հնարավորություն։ Այսօրվա սահմանադրությունը գրքում է, մարդ ունի աշխատելու ազատություն, կարծես թե այնքան աշխատանք կա, որ մարդ ընտրության հնարավորություն ունի, իսկ իրականում չկա աշխատանք, ասել է առաջադիմական կոմկուսի նախագահ Վազգեն Սաֆարյանը։ Հայկական վերածնունդ կուսակցության ներկայացուցիչները հանդիպել են իրենց ուժի համակիր կանանց հետ։ Արթուր Բաղդասարյանը ներկայացրել է իրենց մշակած 30 քայլերը, որոնք փոխելու են Հայաստանը, ընդգծել դրանցում կանանց առնչվող դրույթներ կան, ինչպես օրինակ գյուղաբնակ կանանց աշխատանքն իբրև աշխատանքային ստաժ հաշվարկելը, նորաստեղծ ընտանիքներին աջակցումը, բազմազավակ ընտանիքներին պետական աջակցություն տրամադրելու մասին օրենքի ընդունումը, պրոֆեսիոնալ բանակի ստեղծումը։ ՀՎԿ փոխնախագահ Հեղինե Բիշարյանը խոսել է առաջիկա ընտրապայքարում կանանց վերապահված լուրջ դերի մասին, նշել, թե կանայք պետք է պայքարեն ապա շնորհ տղամարդկան ձեռքից իշխանությունը վերցնելու համար։ «Ես Արթուր Բաղդասարյանի զինվորն եմ», հայտարարել է նա, կոչ անելով կուսակից մյուս կանանց իրենց ներդրումն ունենալ կուսակցության հաղթանակի մեջ։ Քվեարկություն հանուն երկրի ապագայի ու վերածննդի հայկական վերածնունդ կուսակցության ներկայացուցիչները հենց այս սկզբունքով են առաջարկում ապրիլի 2-ին գնալ ընտրատեղամաս ու քվեարկել։ Առաջիկա տարիներին երկրում աստիճանական զարգացում ապահովելու համար հայկական վերածնունդն առաջարկում է քվեարկել ոչ թե անձնական շահերից կամ ընկեր բարեկամների հորդորներից ելնելով, այլ հիմնվելով կուսակցության ծրագրային դրույթների վրա։ Մենք ներկայացրենք 30 կետ, անուններ դրենք 30 կետ, որ կփոխի Հայաստանը։ 30 քայլ, որ կփոխի Հայաստանը, 30 ծրագիր, որ կբերի բարեկեցություն ու ապահովություն մեր երկրին, 30 ծրագիր, որ կբերի իսկապես վերածնունդ ու անվտանգություն Հայաստանի։ Արթուր Բաղդասարյանը վստահեցրել է, որ կուսակցության նախընտրական ծրագիրը բազմաբևեռ է, գտնված են ամենակարևոր խնդիրների լուծման տարբերակները։ Դրանք մեր միջով անցած աշխարհի լավագույն փորձը ուսումնասիրած ուրեմն կետեր են, օդից չեն ծնվել։ Եվ դրանց բոլորի հիմքում կան հստակ մի կողմից ֆինանսական հաշվարկներ, մյուս կողմից մեր ծրագրերի իրականացման դեպքում Հայաստանի պետական բյուջեն միլիոնավոր, միլիարդավոր դրամներ կարող է բերի։ Հայկական վերածնունդն առաջարկում է սոցիալական բեռը թեթևացնելու համար արագաչափերի ու կարմիր գծերի գանձումների առավելագույն չափը սահմանել 1000 դրամ։ Փոփոխությունների մի փաթեթ էլ նախատեսված է երիտասարդ ընտանիքների համար։ Երիտասարդ ընտանիքը ուզում է ամուսնանալ, ստանա պետությունից միանվագ գումար 500,000-ի չափ, որպիսի կարողանա հոգալ այն փոքրիկ ծախսերը, որը հնարավորություն կտա երիտասարդների միասնությանը։ Կուսակցության փոխնախագահը նշում է, պետք է վերացնել հիփոթեկային վարկավորման կանխավճարը, երիտասարդ ընտանիքներին էլ կտրվեն ցածր տոկոսով և պետական սուբսիդավորմամբ հիփոթեկային վարկեր։ Հայկական վերածննդի 30 հիմնադրույթներից բաղկացած նախընտրական ծրագրում տեղ են գտել նաև յուղաբնակ կանաց աշխատանքային ստաժի խնդիրները։ Յուղաբնակ կին, ով աշխատում է հողի վրա և հարկ է վճարում պետությանը, այդ աշխատանքը պետք է գրանցի որպես ստաժ և կարողանա հետագայում արժանապատիվ թոշակ ստանալ։ Սոցիալական բաժնի մի ծրագիր էլ ուղված է սոցիալական բնակարանային շինարարության զարգացմանը։ Հայկական վերածնունդը նախատեսում է սոցիալապես անապահով խավերի համար պետական ծրագրով բնակարաններ կառուցել։ Եվ վերջում մշակութային անդրադարձ։
Երբ ստեղծագործում է կինը, ավելի մոտ է կանգնում առաջին։ Այսպես է սկսել Գարնան Զարթունքին ու կանանց միջազգային օրվան նվիրված նկարչական ցուցահանդեսի բացումը Գեղագիտական ազգային կենտրոնի Գյումրու մասնաճյուղի տնօրեն Սուսաննա Մկրտչյանը։ Ցուցահանդեսին ներկայացված ստեղծագործությունները երիտասարդ կին նկարչուհիների ձեռքի աշխատանքներն են։ Ցուցահանդեսը Գեղագիտական կենտրոնում կազմակերպվել է Շիրակի մարզի նկարիչների միության, Գյումրու քաղաքապետարանի եւ Շիրակի մարզպետարանի աջակցությամբ։ Կարուն, այսօրվա ցուցահանդեսը կազմակերպվել է մեր քաղաքի կին նկարիչների ուժերով, ցուցադրել ենք նրանց ստեղծագործությունները, մասնակցում են 20 համայրա բոլոր երիտասարդ նկարչուհիներ են, ես որպես ավագ սերնդի ներկայացուցիչ անչափ ուրախ եմ, որ այսքան շատ կանայք աղջիկներ նկարում են, որովհետև երբ ես էի սովորում, երբ ես երեխա էի, միշտ դասարանում կամ կուրսում միակ աղջիկն եմ ես։ Ես միշտ մտածել եմ, որ հայ ընտանիքը պահել է, պապանվել է միայն եւ միայն հայ կնոջ ջանքերի շնորհիվ։ Այս իրավիճակը, որ մենք ունենք, որ ընտանիքներում տղամարդիկ հիմնականում ընտանիքը պահելու համար գտնվում են դրսում եւ ընտանիքի հոգսերը ամբողջովին կանաց ուսերին է եւ այդ կանաց միջոցով նաև շատ հաստատուն ընտանիքներ կան, ես ուզում եմ դրանց ձեզանից շնորհակալություն հայտնել։ Կինը արժան է, որպեսզի իրեն պարգևեն, կինը արժան է, որպեսզի իրեն սիրեն, կինը արժան է, որպեսզի իրեն տակություն ու ջերմություն պարգևես։ Ես շնորհակալ եմ, որ կա կինը, շնորհակալ եմ, որ կա հայ կինը, որովհետև հայ կինը դա յուրահատուկ մի ստեղծագործություն է, որը Աստված տվել է մեզ տղամարդկանցս։ Մեր օրը խնձորից է սկսվել, շատ վաղուց, և կինը առեղծված է, միջնորմ չունի Աստծո հետ, երբ մայրանում է։ Կինը առեղծված է և երիակ է, քանզի կնոջ հետ պարտադիր պիտի լինի կարունը և շաղաղված սերը։ Եվ այդ ամենը միասին կոչվում է կին։ Օրվա լրահոսն այսպիսին էր. Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։